Քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանը գրում է. Շատ լավ է տոպկել ու ճիշտ է արել։ ԵԽԽՎ-ում տարածաշրջանով հետաքրքրված բոլոր նորմալ պատգամավորները շատ լավ գիտեն ԵՄ մոտեցումը եւ սկզբունքները ճանապարհի հարցում։ Հենց Եվրոպան է առաջինը կանգնել ու ասել, որ միջանցք չի լինելու։ ԵՄ-ում լավ գիտեն, թե ինչպես է կոչվում ճանապարհը։ Ու հանկարծ մեկը թղթի վրա գրված անունը մի կերպ կարդալով իրեն ավանակի տեղ է դնում եւ սադրում։ Շատ լավ պորտատեղադրում էր։ Ստրասբուրգյան սուր կրքեր Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ բրիտանացի պահպանողական падգամավորի միջև եւ հայկական հետքը։ ԵԽԽՎ-ում բրիտանացի պահպանողական падգամավոր Սր Էդվարդ Լեի սադրիչ հարցից եւ վարչապետի պատասխանից հետո հարցադրման ձևն ու դրա մեջ օգտագործած բառապաշարը տպավորություն էին թողնում, որ падգամավորը մեծ հավանականությամբ ադրբեջանական լոբբիստ է։ Հատկապես, երբ նրա սադրիչ հարցը հաջորդել էր ՄԱԿ-ի Գերագույն խորհրդում Ադրբեջանի նախագահի նույնատիպ սադրանքին, դրանից բառացիորեն օրեր առաջ Բաքվի բռնապետն էր իր հերթին Նյու Յորքում փորձել Թրամփի երթուղին մտցնել Զանգեզուրյան միջանցքի մեջ։ Այնպես որ երկու նույնական սադրանքների միջև ասոցիացիաներն ու հետևությունները ինչ որտեղ տրամաբանություն ունեին, բայց ոչ փաստական հիմք։ Անգամ բոլորին տեսանելի էր, որ բրիտանացի падգամավորը բուն հարցի առարկային եւ նյութին նորմալ չի էլ տիրապետում, իսկ միջանցքի անունն էլ գրել է թղթի կտորի վրա, որ չմոռանա եւ ճիշտ արտաբերի այն։ Իսկ Հայաստանի վարչապետից խնդրածն էլ այն էր, թե անուղղակի ընդունելով, որ Ադրբեջանին Զանգեզուրի միջանցք է տվել, այնտեղ բոլորի ներկայությամբ ապացուցի եւ հիմնավորի, որ դա որպես արդեն կատարված եւ հաստատված փաստ Հայաստանի շահերից բխում է այնքան, որքան բխում է Ադրբեջանի շահերից։ Նրանք, ովքեր մասնագետ են հարց տալու ֆրեյմինգից, կհաստատեն, որ հարցը տրվել է այնպես, որ պատասխանողն աներկբա ընդունի, որ փաստը միջանցք տված լինելը հաստատում է եւ ուղղակի արդարանա, որ այդ միջանցքը բխում է նաեւ Հայաստանի շահերից, այդպիսով հաստատելով, որ միջանցք տվել է։ Մի կրակոցով երկու նապաստակ է խփվում։ Միջանցքը տրվել է եւ այն բխում է նաեւ Հայաստանի շահերից։ Հանուն արդարության անսպասելի էր Փաշինյանի բնազդով ճիշտ կողմնորոշումը։ Նա չընդունեց հարցի առաջին հատվածում թաքնված ֆրեյմինգ ծուղակը, չընդունեց միջանցք տալու փաստը եւ չսկսեց արդարանալ կամ հիմնավորել, թե դա ինչպես է բխում Հայաստանի շահերից։ Ինչպես եւ խորհուրդ է տրվում նման դեպքերում, կտրուկ մերժում ես հարցի ֆրեյմինգը, ինչը եւ արեց նա, միգուցե մի փոքր ավելի ագրեսիվ, քան պետք էր։ Ինչ իմանար, որ դիմացինը պոտենցիալ դաշնակից կարող է լինել։ Դատապարտեց падգամավորին եւ հարց ուղղեց. Դուք օգտագործում եք Զանգեզուրի միջանցք արտահայտությունը։ Որտեղից այդ արտահայտությունը ձեզ։ Նման բան ոչ մի փաստաթղթում չկա, չի եղել եւ համոզված եղեք, չի լինի Հայաստան-Ադրբեջան համաձայնեցված որևէ փաստաթղթում։ Իսկ սա առանցքային հարց է։ Որտեղից բրիտանացի падգամավորին մի հարց, որի գիտակը չէ եւ հարց տալու ձևն անգամ մատնում էր դա։ Ես իհարկե փաստ չունեմ պնդելու, որ ակնհայտորեն նման հարցերով երբևէ չզբաղված բրիտանացի падգամավորին հարց ուղղելու խնդրանքը կամ պասը տրվել է Էդմոն Մարուքյանը։ Բայց զարմանալի էր, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Էդվարդ Լեի սուր հարցուպատասխանին բավական սուր եւ արագ արձագանքեց հենց Էդմոն Մարուքյանն իր թիմակիցներով։ Ըստ որում, արձագանքեց ոչ թե արտաքին քաղաքականության հարցերում ավելի հմուտ Էդմոն Մարուքյանը, այլ շատ ավելի քիչ հմուտ եւ առավելապես քաղաքային խնդիրներով հմուտ Դավիթ Խաչակյանը։ Իսկ Էդմոն Մարուքյանը հապշտապ 8 րոպեի տարբերությամբ տարածեց նրա Facebook-յան գրառումը։ Իդեպ այդ գրառումը Խաչակյանի պատին տեղադրվել է 16:22-ին, Մարուքյանն այն իր էջում տարածել է 16:30-ին։ Տարօրինակ էր նաև Դավիթ Խաչակյան Էդմոն Մարուքյան համատեղ արձագանքի բովանդակությունը։ Մոտավորապես այդ խեղճ մարդն ինչ կապ ունի, նա ոչ մի տերմին չի հորինել, որ նրա վրա մուննաթ եք գալիս։ Դուք հարցին պատասխանեք, ինչու եք շրջանցում հարցը։ Պատգամավորն ընդամենն ասում էր, որ Զանգեզուրի միջանցքի ստեղծումը բխում է Ադրբեջանի շահերից եւ խնդրում է հիմնավորել, որ դա բխում է նաեւ Հայաստանի շահերից։ Ինձ համար ակնհայտ է, որ Ստրասբուրգյան հարցը պատվիրատու ունի։ Ով էլ լինի նա,
ուղղակի անթույլատրելի է, որ երբեմնի հակաադրբեջանական բրիտանացի падգամավորին դեմ են հանում Հայաստանին։ Վստահ եմ, որ բրիտանացի падգամավորը լավագույն զգացողությունները չի ապրել վարչապետի սուր, անգամ իրեն մեղադրող պատասխանից, բայց արժեր կորցնել Հայաստանի պոտենցիալ բարեկամներից մեկին, նրան խնդրելով տալ այնպիսի հարց, որի պատասխանը բերելու էր իր եւ Հայաստանի բախմանը։ Դեժավյու ապրեցի Ստրասբուրգում ՀՀ նախագահ Սերժ Սարգսյանին Զարուհի Փոստանջյանի տված անպատեհ եւ զազրելի հարցուպատասխանից, իսկ դրա նախօրեին, ինչպես Դավիթ Հարությունյանը բացահայտեց, Զարուհին Ստրասբուրգում հանդիպել էր Սերգեյ Նարիշկինի հետ։ Այն ժամանակ բոլորը դատապետում էին, անգամ սպառնում այրել խարույկի վրա, իսկ հիմա կարծեք, թե նորմալ է բրիտանացի падգամավորին չերեզով հանել Հայաստանի դեմ։ Մի արեք։ Բայց պարզվում է առաջին տպավորությունների հարցում շտապել եմ եւ վրիպել։ Սր Էդվարդ Լեյը ամենևին ադրբեջանական լոբբիստ չէ, ու այս հետաքննությունն արեցի նաեւ նրա հանդեպ եւ իմ հոգու առջեւ կատարված մեղքը քավելու համար։ Փորձեցի համացանցում տեղեկություններ գտնել բրիտանացի падգամավորի մասին, ավելի ստուգել, թե արդյոք նա որևէ ձևով կապված է ադրբեջանական լոբբիստական կազմակերպություններին, որոնց Լոնդոնում մեր համեմատությամբ աննախադեպ ակտիվ լոբբիստական գործունեությանը եւ մեթոդներին վաղուց եմ ծանոթ։ Մինչ այժմ նա ինչ հայտարարություններ է արել Ադրբեջանի օգտին կամ մեր դեմ։ Շատ ուշագրավ բաներ պարզվեցին։ Պարզվեց նա ժամանակին 2011 թվականին ստորագրել է Ադրբեջանի անհամապատասխանությունը իր պարտավորություններին գրավոր հայտարարության տակ, որի տակ առկա են ոչ միայն ԵԽԽՎ-ում Հայաստանի պատվիրակության անդամների ստորագրությունը, Դավիթ Հարությունյան, Նայրա Զոհրաբյան, Արմեն Ռուստամյան, Զարուհի Փոստանջյան, Գագիկ Բաղդասարյան, Հերմինե Նաղդալյան, այլ նաև այլ օտարերկրացի падգամավորների, այդ թվում Էդվարդ Լեյի ստորագրությունը։ Ակնհայտ է, որ այդ գրավոր հայտարարությունը հեղինակել են հայ падգամավորներն ու դրանց տակ ստորագրել են իրենց անդամակցված խմբակցություններում կամ հանձնաժողովներում իրենց մոտ կամ հայամետ դիրքորոշմամբ այլազգի падգամավորներ, որոնցից շատերին ինքս եմ ճանաչել խորհրդարանական այլ վեհաժողովներից, որոնց ես եմ անդամակցել։ Ավելին բրիտանացի պահպանողական падգամավորը նույնիսկ արձագանքել է Երուսաղեմում հայկական թաղամասում քրիստոնյաների վրա հարձակումներն ու դատապարտել է դրանք։ Այսինքն, առաջին տպավորություններս, թե բրիտանացի падգամավորը կաշառված պրոադրբեջանական լոբբիստ է, որպիսի շատերը կային ԵԽԽՎ-ում կամ այլ հեղինակավոր վեհաժողովներում եւ դա ապացուցվել է բազում սկանդալներով եւ անգամ դատավարություններով, հերկվում են։ Բայց մի շտապեք, ավելի հետաքրքիր փաստեր են բացահայտվում։ Մեծ Բրիտանիայի պահպանողական կուսակցության պատվիրակ Սր Էդվարդ Ժուլիան Էգերտոն Լեյը ԵԽԽՎ-ում բավական հնաբնակներից է եւ 2010 թվականից ի վեր երկու շրջան որպես բրիտանական պատվիրակության հիմնական անդամ, 2023-ից ի վեր արդեն փոխարինող է, իր երկիրը ներկայացրել է ԵԽԽՎ-ում, հիմնականում ընդգրկված լինելով աուդիտի, միգրացիայի, խտրականության, էթիկայի, միետ վճիռների կատարման հանձնաժողովներում եւ ենթահանձնաժողովներում եւ վերջապես իրավական հարցերի հանձնաժողովում։